Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այն հատվածներում, որտեղ ադրբեջանական զինված ուժերը օկուպացիային ենթարկել Հայաստանի սուվերեն տարածքները, խոսքը վերաբերում է մայիսի, սեպտեմբերի ագրեսիաներին։ Այս հատվածները սահմանազատման աշխատանքների արդյունքում, եթե ամեն ինչ ընթանում է Ստալմատի դեկլարացիայի, հա, եթե յուրաքանչյուր կողմ հավատարիմ է մնում իր կողմից ստանձնած պարտավորություններին, արդյոք այս հատվածները պետք է ազատվեն ադրբեջանական զինված ուժերի ներկայությունից։ Սահմանազատումը, երբ որ խոսում ենք, ճիշտ է, քարտեզների վրա ճիշտ հեշտ գործ է, բայց իրականում երկարատև աշխատանքի կարիք ունի և բավական ունի բարդություններ իր մեջ։ Այսօր եթե Պավուշի խնդրին, ինչպես ասված, վերջացնենք, մի որևէ լուծում գտնենք դրա համար, մենք պետք է շարունակենք եւ գնանք դեպի Պարսկաստանի այն գրաված տարածքները, որոնք Ալիևի ուժերը 21 թվականի մայիսից հետո մեր տարածքը, որ ինքնիշխան տարածքներից գրավել են, ըստ իրենց պայմանագրի, եթե կանոնակարգը վավերացնի խորհրդարանը իրենց, նրանք բոլորը պետք է մեզ վերադարձնեն։ Այսպիսով մեր խնդիրների մեկ մասը կլուծվի, եւ պարոն վարչապետ, երբ որ հայտարարեց 31 գյուղ է Ադրբեջանը իր իշխողության հսկողության տակ վերցրել, ճիշտ է, այդ 31 գյուղը ինքը չի մտել տարը գրավել այդ գյուղերը, բայց երբ որ բարձրունք, շրջակա բարձրունքներն է ես վերահսկում, ընդեղից գյուղացու աշխատանքը վերահսկելի է դառնում և գյուղացին չի կարողանում իր առօրյան կատարել իր աշխատանքը։ Ուրեմն, եթե այդ ճանապարհը Ալիևը ընդունի, որ իր խոստումի համաձայն դուրս է գալիս իր ուժերը, դրանք այդ սահմանների գծելը շատ հեշտ գործ է։ Մի երկու ամսվա մեջ այդ տարածքները, քանի 220-30 քառակուսի կիլոմետր տարածքը կարող է մեզ վերադարձնել, բայց այդ տեղով սահմանազատումը չի ավարտվում։ Տեսեք, եթե մենք նայենք Սյունիք, Սյունիքում Գորիսից դեպի Կապան տանող ճանապարհը, ճիշտ է, մեկ մասը մտնում Ադրբեջան դուրս էր գալի, դա տարբեր խնդիր է, բայց ճանապարհի 10-15 կիլոմետրը ինքը ճանապարհը սահմանն է, այսինքն ըստ խորհրդային սահմանների, շտաբի քարտեզների, ճանապարհի մեջտեղ գծված սպիտակ գիծի մեկ կողմը Հայաստան է, մյուս կողմը Ադրբեջան է, 10-15 կիլոմետր է դա։ Դա ամենադժվար խնդիրներն է, որտեղ պետք է ինչպես պետք է լուծում առաջորդ։ Դրա բանակցությունների արդյունք, տարիներ կարող է բանակցվել այդ արդյունք, կամ պետք է տարբերակ կառուցես ճանապարհի ուրիշ տեղով գնալու, կամ այդ ճանապարհը մեկ մասը տաս Ալիևին, մյուս մասը Նատաձեզ, մեզ փոխանակենք որոշ հողամասեր այդտեղ, դժվարությունները սահմանազատման դեպքում են լինելու։ Սահմանը երբեմն ասում է այնպեսով, որ մեկ գյուղացին ընկերը, մեկ իր գյուղը, իր տունը, մեկ սահմանի այդ գծի ձախ կողմն է, իր արոտավայրերը, դաշտերը աջ կողմում են։ Միջազգային սահմանագծման ուրեմն ուղեցույցը ասում է, անպայման նման բաները պիտի առաջին առնի, երբ որ սահմանազատում է, իբր չպիտի լինի նման բաներ։ Հոսանքի մալուխները, գազատարը, ջրատար խողովակը, բոլորը նույն պատկան երկրի տարածքով միտի անցնել։ Մինչդեռ խորհրդային միությունը բոլորովին կարևորություն չի տվել այդ պայմաններին։ Հայաստանի ջրատար խողովակը հաճախ անցնում է Ադրբեջանի տարածքով, հետ է գալի Հայաստան։ Մեր հոսանքի լարերը ինչպես էր Ադրբեջանը կտրել, հոսանք չէր տալի Արցախին, քանի որ իր տարածքով էր անցնում ընդեղը։ Եվ նման տեղեր շատ ունենք, նրա համար է, որ եթե այսօր մենք որոշենք, որ սահմանազատումը լինի, և ոչ մի խնդիր չունենանք Ադրբեջանի հետ, այն գրաված տարածքները, որ ինքը դուրս կա, այլևս մենք ուրիշտեղ շատ խնդիր չենք ունենա, բայց կգանք այդ մասերին, որ ճանապարհը ինքը սահմանն է։ Այդտեղ երկարատև բանակցությունների կարիք ունենա այդտեղը։ Չեմ ասում անլուծելի է, բայց բարի կամքի կարիք էլ կունենա։